Բացահայտվել է հայկական ծագման 1.2 միլիարդ դոլար շվեյցարական բանկում, ովքեր են փողատերերը։ Շվեյցարական բանկերից մեկում Հայաստանի քաղաքացիների կամ Հայաստանի հետ կապ ունեցող անձանց հաշիվներում միասին 1 միլիարդ 200 միլիոն դոլար կա, Հայաստանի հետ կապ ունեցող անձանց թիվը հասնում է 500-ի, իսկ բանկային հաշիվների թիվը մոտ 400-ի։ Այս տեղեկությունը բացահայտել է կոռուպցիա և կազմակերպված հանցավորության ուսումնասիրության կենտրոնը։ Այդ հաշիվների հետ կապ ունեցող անձանց թվում կան հայաստանյան պաշտոնյաներ։ Հայաստանից հետաքննությանը մասնակցած հետքի գլխավոր խմբագիր Էդիկ Բաղդասարյանը Factor TV-ի հետ զրույցում նշում է Շվեյցարական բանկում հաշիվներ ունեն գործարարներ, ՀՀ-ում բնակվող, բայց տարբեր երկրներում բիզնես ունեցող սփյուռքահայեր։ Վերոնշյալ խոշոր չափի գումարի զգալի մասը պատկանում է գործարարներից մեկին։ Էդիկ Բաղդասարյանը անուններ չտալով նշում է նաև այն դիվանագետների շրջանակը, որոնք եւս շվեյցարական բանկերում փողեր ունեն։ Շվեյցարական բանկում պահվող փողերի մասին տեղեկություններն ու փաստաթղթերը հետաքննող լրագրողներին է փոխանցվել անանուն աղբյուրի կողմից։ Հետքից Սամսոն Մարտիրոսյանը նշում է, ուսումնասիրության արդյունքում պարզվել է, որ հաշիվները պատկանում են Հայաստանի հետ փոխկապակցված և իրավաբանական և ֆիզիկական անձանց։ Էդիկ Բաղդասարյանի խոսքով առկային հաշիվներ, որոնց վրա ահռելի գումարներ կան, սակայն չկա այդ գումարների ծագման վերաբերյալ տրամաբանական հիմնավորում։ Հետքի տրամադրության տակ հայտնված փաստաթղթերում չկան ՀՀ նախկին նախագահներ Լևոն Տեր-Պետրոսյանի, Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի և գործող վարչապետ Նիկոլ Փաշինյանի անունները, սակայն հերքված չեն տեղեկությունները, որ 500 անձանցից մեկը կարող է նրանցից որևէ մեկի հետ փոխկապակցված լինել։ Առայժմ հայտնի է, որ շվեյցարական բանկում 10 միլիոն շվեյցարական ֆրանկեր ունեցել Հայաստանի 4-րդ նախագահ Արմեն Սարգսյանը եւ նրա քույրը։ Այս գումարը Սարգսյանի հաշիվներին եղել է նրա Մեծ Բրիտանիայում ՀՀ դեսպան նշանակվելու պահին եւ հաջորդող տարիներին, սակայն Սարգսյանը չի հայտարարագրել։ Հետաքննող լրագրողները սա օրենքի խախտում են համարում, մինչդեռ Արմեն Սարգսյանն այս առնչությամբ հայտարարել է, թե դեսպանի պաշտոնում չի վարձատրվել հանրային հիմունքներով է աշխատել, ինչի պատճառով էլ չի հայտարարագրել գումարը։ ԹՀԿ ծրագրերի համակարգող Վարուժան Հոկտանյանը, անդրադառնալով շվեյցարական բանկում Հայաստանի քաղաքացիների եւ Հայաստանի հետ առնչության ունեցող անձանց հաշիվներին առկա 1.2 միլիարդ դոլարին, նշում է, նախ պետք է բացահայտել Հայաստանում թալանի չափերը և նոր միայն հասկանալի կլինի, թե ինչպես են այդ գումարները ՀՀ-ից դուրս բերվել։ Վարուժան Հոկտանյանը նշում է, չկան տեղեկություններ, թե Հայաստանի Հանրապետության որ ղեկավարի օրոք որքան գումար է հանվել Հայաստանից, բացի այդ, ըստ փորձագետի գումարների մեծ մասը միջազգային բանկերում պահվում է հանրային որևէ դիրք չունեցող անձանց անուններով, ինչը բարդացնում է բացահայտման ընթացքը։ Նշենք, Հայաստանից ենթադրյալ գողացված դրամական միջոցները հետ վերադարձնելու առնչությամբ ՀՀ իշխանությունները 2018 թվականից դիմել են Համաշխարհային բանկի և Միավորված ազգերի կազմակերպության թմրամիջոցների և հանցավորության դեմ պայքարի գրասենյակի նախաձեռնությամբ ստեղծված STAR նախագծին, բայց առարկայական զարգացումներ առայժմ չկան։ Սոնա Արշունեցին իր Facebook-յան էջում գրում է. Հեղափոխությունից այս կողմ միշտ բողոքել ենք Նիկոլի կադրային քաղաքականությունից, բայց Նիկոլն ինչ քարտագլխին, ում պաշտոնի դրեց դավաճան դուրս եկան, սկզբից Վանեցյան, Օսիպյան, գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյան, տասնյակ գեներալներ, որ օգնեցին 44-օրյա պատերազմում պարտվեինք. Հիմա էլ ԱԱՑ-ի հայտնաբերած այս դավաճանական ցանցը, որն արդեն վերջն է. Այս մի բուր ազգի մեջ այսքան հայրենիքի դավաճաններ երևակայությունից էլ վեր է, այսօր դավաճանությունը ծաղկուն է ապրում Հայաստանի մեջ եւ սուր է պարզել մեր պետականության դեմ։ Ղարաբաղյան կլանն ու իրենց խամաճիկները մեզանից թալանածները հանել են ասպարեզ եւ մարդկանց հեն բերբով կանում, անգամ հաջողել են պատերազմական օրերին թշնամուն մեր տվյալները, տեղեկությունները փոխանցող մի ամբողջ ցանց պահել։ Մտածում եմ, մեր մի բուր ազգի մեջ այսքան դավաճաններ որտեղից, մինչեւ երբ եւ ինչքան են շարունակվելու այս դավաճանությունները, ինչքան հանդուրժենք։ Այս հարցի միակ պատասխանն է, քանի քոչն ու Սերժան ազատության մեջ են մեր երկրում շատ շատերը, կգայթակղվեն նրանց միլիոններին, նրանք կամ փակիտակ պետք է լինեն, կամ էլ ընտանյոք հանդերձ ցմահ արտաքսվեն երկրից, ուրիշ ճանապարհ, ուրիշ ելք չեմ տեսնում։ Սոնա Արշունեցի, գրող, հրապարակախոս։ Մի փոքր այլ տարբերակով գնանք, ես ընդունում եմ այն բարդ բարոհոգեբանական վիճակը, որ այսօր ստեղծվել է շատ ընտանիքներում, բայց գնանք մի կոմից արտոնությունների ընդլայնման, մի կոմից շատ ավելի հստակեցման ճանապարով, որով ենք ուղղակի իրավունք որպես այդպես ինչ սահմանել այս շահառուների հարցը կարգավորել, օրինակ պաշտպանության նախարարի հրամանով, ու իրավական մասը կարող ենք ճշտել, եւ ուղղակի նրանց ծառայությունը նախատեսենք պաշտպանության նախարարության կամ զինված ուժերի գլխավոր շտաբի կենտրոնական ապարատում, ու կարելի նախընտրության ձևով, եթե օրինակ մարզերից է նաև կորպուսի կենտրոնական ապարատում նախատեսել, բայց կարելի հարց ուղղակի կարգավորել այդ ձևով. Մի կոմից ֆիքսում ենք իրավիճակը, մի կոմից ամենակարևորը
Արոն Սարգսյան, խնդրում եմ ուշադիր եղեք, որտեվ նաև ձեզ ա վերաբերում։ Մենք որպես պետություն նաև ֆիքսում ենք, որ մի կողմից անկախ այն թվերից, որը ներկայացեց Սարգս Սարգսյանը, եւ պետք է անկեղծ լինենք, մեծ առումով այսօր 2, 3, 7 զինվորի անհրաժեշտություն այսօր էլ ունենք։ Բայց քանի որ մենք ունենք նաև բարոյական պարտավորվածություն արտոնություն սահմանելու առումով, դրա համար արեք պաշտպանության նախարարի հրամանով կարծում այդպես կարող ենք կարգավորել այս շահառուներն ուղղակի նշանակել կենտրոնական ապարատում զինված ուժի գլխավոր շտաբի կամ պաշտպանության նախարարության, այսինքն արտոնությունը մենք սահմանենք, այդ մարդիկ կծառայեն, օգտակար կլինեն եւ հայրենիքին, եւ հետագայում իրենց աշխատանքում էլ որտեղ որ կցանկանան արդեն որևէ խնդիր չեն ունենա, հետագայում հնարավորություն կունենան, ցանկություն կունենան կշարունակեն ծառայությունը նույն կենտրոնական ապարատում ըստ իրենց մասնագիտացման, եթե ոչ, եթե ոչ, ուղղակի այստեղ եթե մենք արտոնություն ենք սահմանում, արեք տանենք պաշտպանության նախարարություն զինված ուժի գլխավոր շտաբում այս հարցը կարգավորենք, որովհետև երբ որ մենք խոսում ենք ներկայիս գործող տարբերակով, երբ որ նրանք մարտական հերթապահություն չեն կրում, մենք ինչ ենք անում, օրինակը բերեմ պաշտպանության բանակի վրա, որը հիմա այս պահին օրենքի կամ ինչ-որ գաղտնիության տեսանկյունից էլ խնդիր չի առաջացնում, այդ շահառուները գնում են պայմանական ծառայում էին, օրինակ Ստեփանակերտում տեղակայված զորամասում, բայց նրանք մարտական հերթապահություն չէին կրում, բայց ռազմական գործողությունների ժամանակ 8-րդ պաշտպանական շրջանը, որը տեղակայված էր Ստեփանակերտում, բոլոր ամենաթեժկետերում եղել է, այսինքն շատ պայմանական ռեզերվային զորամաս լինելու այդ հանգամանքը, եւ կարծում եմ, որ պաշտպանության նախարարությունն էլ առաջին հերթին պետք է շահագրգռված լինի, եւ ինչ չէ, մեր հանձնաժողովի անդամները, որպեսզի մենք ուղղակի սահմանենք, որ այս մարդիկ ծառայություն կրելու են կենտրոնական ապարատում պաշտպանության նախարարության եւ կամ զինված ուժերի գլխավոր շտաբում, եւ այս հարցը ուղղակի այսքանով վերջացնենք։ Շնորհակալություն։ Տեսեք, ձեր ասած տարբերակը, պարոն Աբրամյան, որ տանենք թիկունքային ծառայության, դա նաեւ կարող է դրանց մեջ կարող ենք նաեւ ներառել որոշակի առողջական խնդիրներ ունեցող անձանց, ովքեր օրինակ կարճատես են, բայց կարող են ասել, որ այլ ծառայության, օրինակ անօթաչու թրջող սարքիշեն կամ օրինակ հակաօթային պաշտպանությունում աշխատեն, ու սրա մասին նաև եղավ փող վարչապետի հանձնարարական պաշտպանության նախարարությանը, որովհետեւ մենք փորձենք այս օրինակ առողջական խնդիրների հիման վրա ազատվածներին տանել այլ ծառայության օրենքի փոփոխություններ կատարելով, որովհետեւ նաև լրացնենք մեր զորակոչը, այսինքն վերջի 8 տարվա մեջ մենք 60 հազարից ավել զորակոչիկի ազատել ենք պարտադիր զինվորական ծառայությունից, համաձայն եմ, որ նրանց գոնե կեսը այո արժան են ազատվելու զորակոչից, բայց մյուս կեսը համոզված են, որ որևէ այլ կերպ կարող են պիտանել լինել բանակին, ու այսօր բանակը նաև վերջի պատերազմը ցույց տվեց, որ միայն խրամատում կանգնող